ժես հարգելի ունկնդիրներ վեմ ռադիոյ եթերում մեծ գաղափարներ հաղորդաշարն է խոսափողի մոտ է կարեն հալաճյանը ոչ մի բանակ չի կարող դիմակայել այն գաղափարի ուժին որի ժամանակն արդեն եկել է ֆրանսիացի գրող վիկտոր հյուգոն հասկանում էր որ հենց ժամանակի հարմար պայերին հացված մտքերն են ծնում դիեզեր կախարխող գաղափարներ գաղափարներ որոնք դատապարտված են դառնալու մեծ բայց մեծությունը կարող է բնույթով տարբեր լինել մեծ եւ գեղեցիկ, մեծ եւ այլանդակ, մեծ եւ սարսափելի։ Գաղապարը կարող է մեծ լինել այս բոլոր դրսևորումներով՝ ոսթի հרוցել հյացմունք, նոխտանք կամ սարսափ։ Հասարակական դաշինք։ Ինչու են մարդիկ պայմանագրեր կնքում։ Եթե պայմանագիրն ազնիվ է, երկու կողմն էլ կարծում են, որ որոշակի արաբելություններ ձեռք կբերեն։ Դուք համաձայնում եք միայնույն տեղը գնալ երկու շաբթից ուրբաթ եւ այնտեղ մնում եք ժամը 9-ից մինչեւ 17-ը, որովհետեւ ձեր գործատուն համաձայն է դրա համար ամսական որոշակի գումար վճարել։ Ընդհանուր առմամբ, արժեք ամաբուր կերពով սահմանապակել սեփական ազատությունը հանուն որոշակի բարիքների։ Փիլիսոփաների շատ տերը Այդ թվում Հոբսը, Լոկը, Ռուսոն եւ Ջոն Ռոլզը մշակում էին քաղաքական տեսություններ, որոնց համաձայն կառավարության լեգիտիմությունը ապահովվում է այսպես կոչված հասարակական դաշինքով՝ պայմանագրով։ Պետության քաղաքացիները համաձայնում են հոգուտ կառավարության հրաժարվել իրավունքների մի մասից՝ ի պաշտպանություն իրենց կյանքի, սեփականության եւ հասարակական կարգի։ Հոբսի เลвиаթանը Դաշինքի պայմանագրի կնքումից առաջ պետք է հստակ պատկերացում լինի այս մասին, թե այդ համազայնագին ինչպիսի վիճակը։ Հասարակական դաշինքի բոլոր տեսությունները սկսվում են բնակելի վիճակի, մարդկության զարգացման ամենավաղ շրջանի քննարկմամբ, երբ դեռ գոյություն չունեն օրենքներ եւ պետական կողմից դրվող այլ սահմանափակումներ։ Թոմաս Հոբսի պատկերացումը բնական վիճակը horror տեսական է եւ մռայլ։ Ըստ նրա մարդու գլխավոր շահադրումը mashtakan զգտումն է ավելի ու ավելի մեծ իշխանություն, որը գձգվի ոչ էլ մահ։ Մարդն ինքնին մտահոկված է սոսկս սեփական հաճույքներով, իր շահերով ու անվտանգությամբ։ Բոլորը բոլորի դեմ մշտական մրցակցության ու պայքարի պայմաններում փոխադարձ վստահության համար հիմքեր գոյություն ունեն եւ որեւէ համագործակցություն հնարավոր չէ հետեւաբար չի կարող խաղակերտություն, ստեղծագործություն եւ բարգավաճում լինել։ Չկա հեզտ քաղաքանություն, չկա հասարակություն, իսկ որ ամենից važն է կամ մշտական вах եւ բռնի մահվան մշտական վտանգ։ Եվ Հոպսը եզրակացնում է՝ Մարդու կյանքն իր բնական վիճակով միայնակ է խեղճ, անհերանկար, անիմաստ եւ կարճատև։ Ական հայտ է, որ համագործակցությունը այդ մղձավանդային վիճակից դուրս գալու բնական միջոց է։ Այդ դեպքում ինչու է իր բնական վիճակում մարդու համար այդքան դժվար այլոց հետ համագործակցության պայմանավորվածություն ձեռք բերելը։ Բարձրապես այն պատճառով, որ հարկ է լինում սեփական շահերը զոհաբերել։ Սակայն եթե, այսպես ասած, բնական մարդու համար բարոյական միակ մղիչ ուժը ցեփական շահերն ու ցեփական անվտանգությունն են, ինչպես կարող է վստահ լինել, որ մյուս կողմը չի խախտի պայմանագիրը եւ առաջինը հարված չի հասցնի։ Եթե բոլորն այս կերպ դատեն, վստահություն չի լինի։ Հետևաբար չի լինի նաեւ համագործակցություն։ Այսօրեական շահը միշտ ավելի կարևոր է, քան ցանկացած երկարատև առավելություն, հետևաբար մարդկության ի վիճակի չէ դուրս գալ սատի եւ բռնության արտավոր շրջանակից։ Ուրեմն ինչպես են կարողացել ժամանակին այս բնական վիճակում ապրած մարդիկ դուրս բրցնել այդ շրջանակից եւ պայմանավորվել միմյանց հետ։ Հոբսն այդ հիմնախնդրի լուծումը ներկայացնում է հետեւյալ ծավալ կերպ 맘փ Առանց սրի համազանյութները լոկ խոսկեր են։ Անրաժեշտի արտաքին ուժ, որը մարդկանց կստիպի ենթարկվել բոլորի համար շահավետ պայմանագրի պայմաններին, մարդիկ պետք է կամա որ សահմանապակեն իրենց ազատությունը, հանուն ընդհանուր բարեկեցության, երբ նրանցից յուրաքանչյուրը, որpes իր սեփականը կանթունի այն մարդու բոլոր գործողություններն ու դատողությունները, որին մեծամասնությունն իրավունք է տա ներկայացնելու բոլորին։ Աջ դեպքում լուսում է դառնում ընդհանուրի յենթարկումը պետության բացարձակ իշխանությունը, բոլորին վախի մեջ պահող ընդհանուր իշխանությունը, որը Հոբսը เลվիաթան էր անվանում։ Իդեպ ուգարիտյան առասպելական շարքում เลվիաթանը բազմագլուխ ծովային հրեշ է, յամա ծովի աստուուգիցը։ Այդ անունը հանդիպում է նաև աստվածաշնչի մի շարք գրքերում՝ Հոբի գրքում, Եսայո Մարգարեության գրքում, Սաղմոսներում։ Ռոլզը եւ արդարության ըմբռնումը Հասարակական դաշինքի տեսաբանների շարքում հարգենալ ամերիկացի փիլիսոփա Ջոն Ռոլզին, որի արդարության տեսությունը, գրված 1971 թվականին, երևի դարձել է սոցիալական արդարության եւ հավասարության հարցերին առնչվող կարևորագույն աշխատությունը 20-րդ դարի երկրորդ կեսին։ Սոցիալական արթարության ցանկացած ընմբռնում Ռոլզի կարծիքով պետք է հիմնվի անաչառության գաղափարի վրա։ Ցանկացած հասարակություն, որի գոյության սկզբունքները ծառայեցվում են մարդկանց вороշակի խմբի, դասակարգի, կաստայի, ազգի կամ քաղաքական կուսակցության շահերին, ինքնին անարթար է։ Ինչպե՞ս պիտի բաշխվեն իրավունքներն ու partecipացիաները, դժվարություններն ու բարիքները արդար հասարակության մեջ։ Անաչառության գաղափարը ցուսադրելու համար ռոզն առաջարկեց մտածածին փորձ, որը բնական վիճակ հասկացության յուրօրինակ վերամշակումներ։ Այսպես քոչված նախնական վիճակում մենք անznնական որևէ շահ և կապվածություն չունենք։ Բոչ Ոչ ոք չգիտի իր տեղը հասարակության մեջ, իր դասակարգային պատկանելությունը եւ սոցիալական կարգավիճակը։ Ոչ ոք չգիտի, ի՞նչ ընդտունակություններով ու տաղանդով է աշխտվածի բնե։

Աստրոլզի, որը կարող է ընդունել ռացիոնալ մտածող անհատը, այսպես կոչված տարբերության սկզբունքին հետևելն է։ Լոկը հասարակական դաշինքի մասին։ Կես դրանց անգլիացի մեծալ փիլիսոփա Ջոն Լոկը նույնպես պետության ծագումը բացատրում էր հասարակական դաշինքով։ Հոբսի เลвиаթանը պետության խորհրդանիշը անվանում է մահկանացու աստված, նկատի ունենալով, որ պետության սուվերենությունն արդյունք է մարդկans համաձայնության, ոչ թե աստվածային նախախնամության, մի բան, որ հակասում էր նրա ժամանակներում հանրորեն ընդունված կարծիքին։ Այս հարցում Լոկը համաձայնում է Հոբսին, սակայն բնական վիճակի Լոկի ըմբռնումը ակաս հորտեսական է, քան Հոբսին։ Իսկ հասարակություն ձևավորող դաշնքի պայմանները շատ ավելի մեղմ։ Հոբսը պետության բացարձակ իշխանությունն ընդունում է որպես բոլորի դեմ բոլորի պատերազմի սարսափների կանխման միջոց։ Մինչդեռ Լոկը հանդես է գալիս հոգուտ սահմանադրական միապետության։ Քաղաքացիները պատրաստ են զոհաբերելու իրենց իրավունքները հոգուտ միապետի պայմանով, որ նա իշխանությունը կճարահեցնի ընդհանուրի բարեկեցությանը։ Սակայն ժողովուրդն իրեն նաև իրավունք է վերապահում այդ իշխանությունը կրկին իր ձեռք նառնելու, եթե միապետը լավ չկատարի իր պարտականությունները։ Հոբսի գաղափարները զգալի ազդեցություն են ունեցել ֆրանսիացի փիլիսոփա Ժան-Ժակ Ռուսոյի վրա։ Սակայն մարդու բնական վիճակի մասին Ռուսոյի պատկերացումները, որոնք շարադրված են նրա հասարակական դաշինք հայտնի աշhatությունում, լիովին տարբեր են հայտնի անգլիացու Մռայլ հայացքներից։ Հոբսի կարծիքով պետության իշխանությունն անհրաժեշտ է մարդու կենտանական էության սանզահարման համար։ Մինչդեռ ռուսոն կարծում էր, որ մարդկային մեղքերն ու արատները հետևանկ են հասարակության ազդեցության։ Ազնբաբարու վայրենին, որի բնը ամեղ է, բանականության քնով լյովին բաբարարված, որը ներդաշնակ է բնությանն ու շրջապատին, այլ ասերվում է քրթության եւ սոցիալական այլ գործոնների ազդեցությամբ։ Ռուսոյ գաղափարները ողջ շնչման աղբյուր են եղել ռոմանտիզմի համար, որը եվրոպական մշակույթում գերիշխելը մինչև 18-րդ դարի վերջը։ Ձեմ ռադիոգայանյի եթերում մեծ գաղափարներ, հաղորդեշերներ այնպես ներկայացրեց Կարեն Հալաջյանը։